Արդեն որոշված էր, որ Իսրայելի ժողովուրդը պետք է գերության մատնվի, բայց նրանցից ոմանք ցանկանում էին փախչել Եգիպտոս, քանի որ կարծում էին, որ կարող են խուսափել գերությունից։ Աստված նրանց պատասխանեց. Երեմիա 42:11. Մի վախենաք Բաբելոնի թագավորի երեսից, որ երեսից դուք վախենում եք։ Նրանից մի վախենաք, ասում է Տերը, որովհետև ես ձեզ հետ եմ, ձեզ ազատելու և ձեզ փրկելու նրա ձեռքիցը։ Իսրայելցիները պետք է որոշ ժամանակ մնային Բաբելոնում, քանի որ դա որոշված էր Աստծո կողմից։ Հիսուսի մոտ ամեն ինչ կկարգավորվի։ Աղոթենք. Հայր, չկա ավելի լավ բան, քան ապրել քեզ համար և քո միջոցով։ Ես հանդիմանում եմ այս մարդու կյանքում առկա յուրաքանչյուր չար ուժին և ասում եմ նրան. «Հեռացեք Հիսուսի անունով», իսկ դուք ասեք. «Ամեն»։